Վերադարձանք։ Եանցնում ենք առաջ խոսելով ելի կարևոր շատ կարևոր թեմայի մասին։ Հիմնավոր կրթություն ստանալու համար կարևոր է ոչ թե կրթության տևողությունը կամ ոչ միայն կրթության տևողությունը, այլ նաև դասավանդող մասնագետների հմտությունները եւ դասավանդման մեթոդները։ Այո, այդպես եւս հնարավոր է, եթե իհարկե ուսումնական կենտրոնի ընտրությունը կատարում ենք ոչ թե հապշտապ կամ ամենամարջելին փնտրելով, այլ գիտելիքներ ձեռք բերելու շատ կարևոր նպատակով։ Մենք իհարկե ուզում ենք ձեզ ներկայացնել այս պահին մեր հյուրին, սիրելի ընկերներ, եւ նշենք, որ մեր տաղավարում է հիմա Լուսինկա, ուսումնական կենտրոնի մենեջեր Արմինե Նարդալյանը, ով մեզ պատմելու է, թե ինչ է պետք անել լավ ու ճիշտ կրթություն ստանալու համար այսօր։ Բարև ձեզ։ Բարի Լույս։ Բարև ձեզ։ Ինչ է առաջարկում Լուսինկան, երբ ֆանից ինքը կա եւ ովքերում համար է առաջարկում դասավանդում ու սովորում, այսպես։ Շատ լավ։ Լուսինկա ուսումնական կենտրոնը արդեն գործում է 12 եւ ավել տարիներ, եւ գործնական այս տարիների ընթացքում մենք առաջարկում ենք հետեւյալ մասնագիտությունները մեզ մոտ, ինչպես մեծերի, այնպես էլ փոքրերի համար։ Մեծերի համար առաջարկում ենք հետեւյալ մասնագիտությունների շարքը. սեղանի ձևավորում, ֆուրշետ, ֆլորիստիկա, տորթերի ձևավորում, խոհարարություն, վարսահարդարում, մատնահարդարում, դիմահարդարում, կոսմետոլոգիա, հագուստի մոդելավորում, թարթիչների լիցք, լամինացիա։ Այդ մասնագիտությունները կարող են մեզ մոտ սովորել, ժամկետները շատ տարբեր են, 1-ից մինչ 6 ամիս։ Կախված մասնագիտությունից եւ երևի թե այն նախնական պատրաստվածությունից, որ տվյալ հաճախորդը ունի, հա։ Կարող է եւ չունենալ նախնական որևէ պատրաստվածություն, կարող է լինել եւ զրոյից, եւ կարող է լինել ոնց որ քվալիֆիկացիան բարձրացնող ինչ-որ դասընթաց։ Այո, իհարկե, ունենք վերապատրաստման դասընթացներ նաեւ, իսկ մեր բազային դասընթացները բոլորը զրոյից են, որևէ գիտելիք հարկավոր չէ մեր դասընթացներին մասնակցելու համար, եւ կարճ ժամկետում մեր ուսանողները ձեռք են բերում մասնագիտություն, դառնում ոլորտի մրցունակ մասնագետներ եւ շատ կարճ ժամանակում նաեւ աշխատանքով են ապահովվում։ Ձեռք են բերում մասնագիտությունը, այո, նաեւ ենթադրում եմ ինչ-որ սերտիֆիկատ, դիպլոմ, հա, որը փաստում է, որ կա կրթություն տվյալ ոլորտում։ Ավարտին բոլոր բաժիններում ուսանողները ստանում են երալեզու դիպլոմ եւ հավաստագիր, որը նաեւ արտասահմանում կարող է անցնել, եւ ուզեմ նաեւ նշել անպայման կարևոր փաստ, կարծում եմ, որ մեր բոլոր ծրագրերը երաշխավորված են կրթության նախարարության, սպորտի եւ մշակույթի նախարարության կողմից։ Դա եւս մեծ առավելություն է։ Նախարարությունը ֆլորիստիկայի հարցերով մեր ծրագրերը երաշխավորված են։ Ինչը որ Հայաստանում ոնց հասկանում եմ սակավ է, հա, մենք կարծես թե կրթության ոնց է կոչվում վերապատրաստման կենտրոններ շատ քիչ ունենք, որոնք որ համագործակցություն ունեն նախարարության հետ։ Այո, շատ քիչ են, եւ մեծ հպարտությամբ ուզում եմ նշել, որ մեր կենտրոնը ունի նման։ Ովքեր են մասնագետները, ինչպես է ընտրվում այս կամ այն ոլորտի մասնագետը, ով պիտի դասավանդի առաջիկա ամբիցիան։ Կենտրոնում դասավանդում են իրենց գործում հմուտ, գիտակ վարպետներ, ովքեր ունեն բնականաբար ոլորտում առաջատար դիրքեր, դա դարում վերապատրաստվել, սովորել եւ մեր ուսանողներին տալ լիարժեք գիտելիքներ։ Օրինակ ես գալիս եմ ուզում դառնալ ձեր ուսանողը, ձեզ մոտ սովորել, ունեմ հնարավորություն ընտրել, չգիտեմ, 3-4 մասնագետների միջև, թե ում մոտ եմ ուզում սովորել, թե ինչ որ տեսակի տեստ եմ անցնում, որի արդյունքում դուք հասկանում եք, որ այս մասնագետից օրինակ ես ավելի շատ բան կսովորեմ, միևնույն մասնագիտության մասին ենք էլի խոսում, քան այն մյուսից։ Պայմանական, հա, մեկից պրակտիկ գիտելիք, այն մյուսից չգիտեմ ինչ։ Մասնագետները բոլոր բաժինների մեկն են, բայց եթե ուսանողը չի կողմնորոշում այս կամ այն մասնագիտության միջև, մենք ունենք առաջին փորձնական դաս, որն անվճար է իդեպ, կարող են ուսանողները գալ, խոսել, խորհրդակցել, եթե դա իրենը չէ, մենք այսպես ասած չենք կարևորում զուտ գալ, գումար վճարել, մենք խորհուրդ ենք տալիս, որ կարող է այս չընտրել, այն մասնագիտությունը։ Դա նաև կարևոր է, որ ավարտելու դեպքում մարդը իսկապես աշխատի այդ մասնագիտությամբ եւ գիտելիքին պետք գա։ Բնականաբար լիարժեք ուսուցում ստանա, լինի կայացած մասնագետ, ուղղակի չգա սովորի, որը հետո չկարողանա օգտագործել, դա եւս շատ կարեւոր է։ Դուք գա մարդիկ թե կանենք, ես էլ ուզում հարց տամ յոթ։ Հայ կներեք։ Այո, կարող ուզում եմ դառնամ ընչահարդար։ Բարսահարդար, մատնահարդար։ Տղամարդիկ։ Իհարկե, սիրո, մենք ունեցել ենք նաեւ տղամարդ ուսանողներ, իդեպ տարբեր բաժիններում, անգամ կոսմետոլոգիայի բաժնում ունենք տղա ուսանող, վարսահարդարներ ենք շատ ունենում, խոհարարներ, այնպես որ այստեղ սեռային որևէ խտրականություն չի դիտվում հանգիստ։ Առավելևս տարիքային։ Դե 13 եւ ավել մաքսիմալ շեմ չենք նշում, քանի որ եւս ուզում եմ նշել, որ անգամ 60-70 տարեկան անձիկ են մեզ մոտ սովորել, եւ
մեծ ուրախալի փաստ է, որ կարիք սարի դուք մասնագիտությունն է ամենա պահանջվածը։ Պահանջվածը, կարծում եմ, վարձահարդարում, մատնահարդարում, դիմահարդարում շատ-շատ են հարցնում։ Դե գեղեցկության ոլորտը։ Այո, գեղեցկության ոլորտը։ Ավելի գայթակղիչ։ Այո, գայթակղվում են։ Հիմա մենք այստեղ սեղանին գեղեցիկ կտրա, չգիտեմ, ինչ է կոչվում, դիզայնն է կոչվում, մեկ կարող ասեմ։ Ո՞վ է սարել, ձեր ուսանողները, ձեր ուսուցիչները։ Այո, մեր սեղանի ձևավորում Ֆուրշետ բաժնի ուսանողները, դե ուսուցչի բնականաբար միջնորդությամբ։ Սա մի փոքրիկ ուղակի դետալ, ձեզ նաև բարի լույս։ Ինչպես է սա կոչվում։ Այդ արհեստ է, այսպես ասած, կարվինգ է կոչվում, այսինքն բանջարեղեններից ծաղիկներ, տերևներ, ինչպես անել, եթե բայց ամենաառաջինը մի փոքրիկ դանակ է, չուտել ուղակի վայրը։ Հիանալի, իհարկե։ Գեղագիտական հաճույքը ևս կարծում եմ շատ կարևոր է այս գործում։ Ոչ պակաս կարևոր է հաստատ։ Ա, նուրն է։ Դա նուրն է, տես ինչ սիրուն է։ Մի փոքրիկ դետալ, որը կարծում եմ ավելի գեղեցիկ տեսք է։ Չի կարող սկի կտրել նուրը մաքրել։ Ես էի ուզում ասել, իսկ մարդկա գեղեցկացնում է այնքան, որ կտրելը չի գալիս դրանից հետո։ Այո, այդ խնդիրը շատ հաճախ իդեպ լինում է, որ նայում են սեղանին, ասում են այնքան գեղեցիկ է, որ չենք ուզում օգտվել։ Դե հասկանալի է իհարկե ինչու այդպես։ Ես իհարկե չեմ, դեռ չեմ սովորել ձեզ մոտ, դրա համար չգիտեմ ինչպես սիրուն դնեմ, որ ճիշտ լինի ամեն ինչ, ուզում եմ որ համեցեք։ Մի զայրացնենք, այո։ Մենք սիրով ձեզ ևս կհյուրընկալենք մեզ մոտ, Անիջան։ Իսկ բացի այդ գեղեցկացնելը, կարելի ձեզ մոտ գալ սովորել իսկապես ինչպես արագ կտրատել նուրը, չգիտեմ, խնձորը։ Վերապատրաստման դասերին կարող են գալ։ Վերապատրաստման Ձերից ցածր եք գիտեք։ Դուք հիմա որ 3 ամիս համար հասեք տեսնում ձեր էկրաններին, սիրելի հարցակցող, կարող եք արագարտագրել, մենք ընդհանրացում էլի կանդրադառնանք դրան։ Այսինքն, եթե 3 ամիս ժամանակ չունեն, կարող են գալ մասնակցել վերապատրաստման դասընթացներին, բարբեր դասընթացներին, հա, վարպետաց դասերին, որոնց ժամկետները ավելի կարճ են եւ էլի ստանալ բավական գիտելիքներ։ Գիտելիքներ։ Այս գիտելիքները կարելի է օգտագործել փաստորեն թե տանը դու քեզ համար, թե նաև աշխատանքի համար, տանգայում եւ նաեւ քո տունը գեղեցիկ միշտ պահելու համար, օրինակ եթե այս մասին ենք կոնկրետ խոսում։ Այո, եւ որպես մասնագիտություն եւ կարծում եմ ցանկացած տնային տնտեսուհու կնոջ սեղանի զարդը կլինի նմանատիպ գեղեցիկ աքսեսուար։ Հաստատ դա այդպես է։ Այս 10-ից ավելի տարիների ընթացքում, հա, գործունեություն, որ ծավալում է, այո։ Մարդիկ հիմա տարբերություն նկատում եք, օրինակ կար ժամանակ, երբ կարծես թե շատ քչերն էին գնում բարձրագույն ուսումնական հաստատությունում կրթություն ստանալու, հետո կար ժամանակ, որ ամբողջ Հայաստանը միայն այդ մասին էր մտածում ու կապչունի մասնագիտությունը քեզ հետաքրքիր, եթե չէ աշխատելու ես, թե չէ պիտի դիպլոմ ունենաս բարձրագույն ուսումնական հաստատության, ու հիմա կարծես թե գոնե, այո, գոնե ես նկատում եմ, որ մարդիկ սկսել են հասկանալ, որ ավելի լավ է ունենալ մասնագիտություն, որում որ դու կարող ես լինել լավը, քան ունենալ դիպլոմ, որի տեղը դու չգիտես անգամ։ Ուզում հասկանալ դուք, քանի որ ոլորտում եք շատ երկար տարիներ, նկատել եք տարբերություն, որ մարդիկ հասկանում են, որ գիտելիքն է արդեն ոչ թե։ Ուզում եմ փաստել, որ մեզ մոտ սովորում են ոչ միայն նրանք, ովքեր 9 կամ 12-ն ավարտում եւ ուզում են մասնագիտություն ստանալ, այլ նաեւ այն անձին, ովքեր սովորելով բարձրագույն հաստատությունում նաեւ կարևորում են նմանատիպ տեղ։ Հասկացել եմ, որ այդ բարձրագույնը իրենց պետք չի։ Նմանատիպ տեղում սովորել, արհեստ ստանալ, կարծում եմ մեկը մյուսին չի խանգարում, այսինքն կարող է լինել եւ առաջնային մասնագիտություն եւ ունենալով կրթություն, բարձրագույն կրթություն, ձեռք բերել արհեստ, ինչ ոչ։ Արհեստ, հմտություն, որը ոչ քեզ շատ ավելի գուցե պետք է կյանքում։ Այո, պետք է գա եւ առօրյայում եւ մասնագիտության մեջ։ Իսկ չեք ուզում լայնացնել ձեր, այսպես ասած, ուսման ճյուղերը, որ չգիտեմ, այգի գործություն, գինե գործություն։ Խոսելով լայնացման մասին, կուզեմ նշել նախ, որ ունենք նաեւ փոքրերի հետ կապված մանկան զարգացման կենտրոն ունենք, որտեղ ուսուցումը սկսվում է 2-ից 6 տարիքային շրջանակներում է։ Պարի ստուդիա ունենք նաեւ փոքրիկների եւ մեծերի համար, կարող են այնտեղ եւս այցելել սովորել։ Մեր մասնաճյուղը բացել ենք Վարդենիս քաղաքում, Գեղարքունիքի մարզում, այո։ Կարևորում ենք նաև մարզային ներգրավվածությունը մեր ոլորտում, ինչը կարծում եմ շատ կարևոր է։ Շատ, այո։ Այնտեղ եւս չկային շատ ուսումնական կենտրոններ եւ բավական լավ տարբերակ էր։ Կուզեմ նաև խոսել առաջիկա ծրագրերի մասին եւ ուզում եմ մեծ սիրով նշել, որ 2022 թվականին նաև պլանավորում ենք ունենալ մեր հաջորդ մասնաճյուղը արդեն արտերկրում։ Հայաստանից դուրս փաստորեն, իսկ որտե՞ղ։ Հայաստանից դուրս, եկեք ճակերտները, այո, այժմ չբացեմ, հետևեք մեզ, մեր գործնեությանը եւ այո։ Արտերկրում, խնդրեմ։
Իսկ ճարտ երկիրը կարող է սպասել ու գուշակել պաստրը։ Սրտատրոպ, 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 Վրաստանից սկսած մինչև հեռավոր Ճապոնիա։ Այո, մի փոքրիկ հուշում, այնտեղ մեծ հայկական համայնք կա։ ԱՄՆ, Ռուսաստան։ Այդքանը բավական է։ Այդքանը բավական է։ Դե մտածեք։ Բայց խոսում եմ մրգերի մասին։ Չեմ մտածում մսի մասին, շատ վաղուց։ Այն բոլոր նյութերը, որոնցով որ աշխատում են ձեր մոտ սովորող ուսանողները, այս դեպքում կլինի միրգ, թե հետո չգիտեմ, ամեն ինչ, այն ինչ որ աշխատում են, տրամադրում են, թե ես որպես ուսանող իմն եմ ձեռք բերում, թե ինչ որ բան ես։ Բոլոր բաժիններում մթերքը կամ նյութերը, գործիքները, ամեն ինչ տրամադրում ենք մենք, քանի որ այդպես կարծում ավելի ճիշտ է, մենք գիտենք ինչ նյութը, քանի որ բարձրակարգ նյութերով ենք աշխատում, պրոֆեսիոնալ նյութերով, կլինի վարձահարդարման բաժնում, մատնահարդարման բաժնում, որպեսզի արդյունքը, այո, ավելի լավը լինի, գոհացնի ուսանողին, թե մեզ, դրա համար նյութերը, գործիքները, ամեն բան տրամադրում ենք մենք, մեր կենտրոնն է տրամադրում։ Պետք չի ձեր խնձորներով գալ։ Պահեք ձեզ։ Եվ բոլոր բաժինները, հա, մեր կենտրոնում զինված են ժամանակակից բոլոր պահանջմունքներին համապատասխան, տեխնիկայով, սարքավորումներով, ամեն ինչ համապատասխան է։ Սովորելու պարզա, որ անին չի կարա իմ վրա փորձարկումներ կատարի։ Բայց դու կարող ես, որ այո, ես կարող եմ, թե ինչպես է, թե ովքեր են մոդելները, հա, մոդելները, չգիտեմ, տիկնիկներ են, դա պարիկներ, ինչպես է դա։ Դա իրան մատեր թե իսկական։ Երկուսից էլ լինում է։ Դասընթացները պրակտիկ են, քանի որ որքան էլ խոսենք, լեկցիաներ լինի եւ այլ, տնտեսական մասը ճիշտ է, կարեւոր է, բայց պրակտիկ մասը միանշանակ, պրակտիկ մասը եւս կարեւոր է, ուստի մեր դասընթացները հիմնականում իրականացվում են պրակտիկ եղանակով, մոդելների հետ ենք աշխատում, բոլոր բաժինների մասին է խոսքը, մոդելները տրամադրում ենք, այո, իհարկե, մանեկեններ կան, վարսերով մարդիկ, վարսերով, մանեկեններ էլ կան վարձահարդարման հետ կապված, հյուսքերի տեսականի, ես կարա մանեկենի տեսքով ի վրա չեմ մատրել, այո, մոդելը տրամադրում ենք ինչպես մենք, ինչպես ուսանողներն են իրենց հետ բերում, մեկ բաժիններից էլ է լինում, որ մի բաժնի ուսանողները գնում են մյուս բաժնի ուսանողներին մոդել, որպես մոդել, այո, ըմբոշ մոդելը դիտերը գերեզգացնում, այո, նոր են կտրում տալիս են ձեռը, իսկ ինչպես են դառնում ձեր մոդելը, հա, որպես այդպես դուք եք ընտրում, թե մարդիկ ինչ-որ բազա կա, որոնցից ընտրվում, թե կարող եմ ես գալ ես միշտ գերեզիկ լինել, շատ են մեզ դիմում, թե ցանկով, թե մեր on-line հարթակներից, հա, դիմում են, գիտեն, որ մեզ միշտ հարկավոր է մոդելներ, եւ անգամ, չգիտեմ, ինչ-որ տեղ գնալ, բայց կարող է իմ նման սկսնակի ձեռը կանգնեք եւ ոչ, միանշանակ մասնագետները հսկում են, որպեսզի ամեն բան, հա, հետո այո, միանշանակ, այնպես որ հավուր պատշաճ, եւ սպասարկվում են անվճար բնականաբար մոդելները, այո, սա կարևոր պահ է, փաստորեն ես հավատում եմ, որ գերեզիկ լինեմ, որ ուզում եք գնաք հարսանիքի, բայց գումար չեք ուզում ծախսել դրա վրա, գնում եք եւ ձեզ գերեզկացում են, անվճար է գնում հարսանիքի, փաստորեն, այո, անվճար չի, պայմանակը, եթե չեմ սխալ, նաև դուք Ռուսաստանի Դաշնությունում կրթության որակի ոլորտում մրցանակի եք արժանացել, կխնդրեմ ես մասին ենք պատմել։ Անցյալ տարի հենց մենք արժանացանք Ռուսաստանի Դաշնության կողմից որակի նշան միջազգային կոչմանը, ինչու կարծում եմ դրանք մեծ, այո, знак качества Ռուսաստանի Դաշնության որակի ակադեմիայի կողմից, նաև ձեռքբերումների մասին խոսելով ուզում եմ շեշտել, երկու տարի անընդմեջ մեր տնօրեն Ստելա Խաչատրյանը եւս վստահության խորհրդի կողմից արժանացավ, համազգային վստահության խորհրդի կողմից արժանացավ տարվա հայուհի կոչմանը, որպես ոլորտի մրցունակ մասնագիտություններ առաջարկող հասունական կենտրոն, ինչեւ է Քիմ Կարդաշյանն էր, դա շատ միջոցառումների ենք մասնակցել, արժանացել, այո, փառատոնների, վերադարձել ենք հաղթանակած, ոսկե մեդալներով, պատվոգրեր, շնորհակալագրեր, դա ձեր, այսինքն Լուսինկան է մասնակցում, թե Լուսինկա ուսումնական կենտրոնը ներկայացնում է, իսկ հետո օրինակ ձեր ուսանողները, որոնք որ ավարտել են, հետո հետևում ենք իրենց շատ է լինում, մեր ուսանողներից, օրինակ Վարդենիսի մասնաճյուղում ունենք բոլոր բաժիններից ուսանողներ, վարձահարդար, մատնահարդար, արդեն իսկ իրենց սեփական գեղեցկության սրահներն են բացել եւ մյուս խմբի ուսանողներին անգամ իրենց մոտ աշխատանք են հրավիրել։ Ինչքան ժամանակ է Վարդենիսի մասնաճյուղը գործում? Երկրորդ տարին լրացավ։ Եվ արդեն ուսանողները բացել են իրենց,
Իսկ ավելի շատ կրթություն, այսպիսի կրթություն ձգտում են ստանալ աղջիկները, թե տղաները։ Նո, մեծ ամասամբ աղջիկներն են գալիս, բայց ստանալ են։ Պես որ ասում ենք ավելի շատ ենք ուզում սովորել եւ տենց հմտություն ունենալ, ասում չէ։ Չեմ էլ բան, որտեղ դրամարտեն չի համարը ստեղծված, բազմոցին պարկել եւ ֆուտբոլ դիտելու համար։ Եվ գուլպաները տարբեր վայրերում այսպես կորցնելու համար։ Ձեզ իհարկե հեռախոսահամարը եւս մեկ անգամ հիմա ես էլ նշեմ 091 51 80 60 հեռախոսահամարով կարող եք զանգարել սիրելի ընկերներ ձեր բոլոր հարցերի պատասխանները ստանալ, բայց մինչ այդ ինչ որ բան գուցե հարկավոր է որպեսզի գալու կրթություն ստանալ, թե միմյանի ցանկությունը, թե ուղղակի ցանկությունը ֆիզիկական ճանաչում։ Մենք շատ տարիագործում ենք, ընդունելություն միշտ կա, արձակուրդներ որպես այդպեսին մի քանի օրով են լինում, մեծ ամասամբ ուսումնական կենտրոնը գործում է միշտ, միշտ ունենք ընդունելություն, կարող են զանգահարելով գրանցվել, կարող են այցելել տեղում, տեսնել պայմանները, ծանոթանալ մասնագետի հետ, խորհրդակցել եւ գրանցվել։ Այո, իհարկե, առաջին դասին մասնակցել եւ գրանցվել։ Այո։ Եվ Ինձ ամենաշատը դուր է գալիս այն միտքը, որ դու բոլոր որպես ուսանող, հա, բոլոր տեսակի այն մյուս տեխնիկական խնդիրներից ազատված ես, այսինքն գնալ գտնել այդ ծանր մշկերը հետը տանել եւ այլն նման խնդիրներ չկան։ Նյութերը գնալ գտնել էլի խնդիր չի, այսինքն ինչեւ դու դառնաս ոլորտում արդեն քիչ թե շատ հասկանալ որտեղից օգտվել ինչ ոնց, ոնց որ քեզ օգնում են էլի կենտրոնը։ Չէ, ուսանողները եւս ուղղորդում ենք, ինչ որտեղից գնումներ կատարել, որտեղը օրիգինալը որն ավելի ճիշտ, որովհետեւ վատ անորակ նյութերով աշխատելով իրենք էլ չեն կարողանա ավելի հմտանալ։ Նյութերից էլ է շատ բան կախված։ Եվ միշտ աջակցում ենք ուսանողներին, անգամ ավարտից հետո։ Հասցեները ուզում եմ խնդրեմ, որ դուք նշեք եւ Երևանի եւ Արտենիսի, եւ եթե հանկարծ շփոթվեք արտերկրի հասցենել նշել, դեմ չենք լինի։ Ոչ, այդ մեկը միանշանակ չեմ շփոթվի։ Մեր Երևանյան հասցեներն են մեծերի համար ուսումնական կենտրոնը Արշակունյաց 17/8, փոքրերի մանկական զարգացման կենտրոնի հասցեն Նժդեհի 17, նույն հասցեն է գործում նաեւ մեր Պարի ստուդիան փոքրերի համար, եւ Արտենիսի մասնաճյուղի հասցենը Քաղաք Արտենիս Ռոմանի 1։ Արտենիսում գրանցվելու համար եւս կարող են զանգահարել այս նյութը։ Այո, իհարկե կարող են զանգահարել, մենք կգրանցենք եւ կփոխանցենք մեր մյուս մասնաճյուղին։ Դեպի սիրելի ընկերներ, մեզ մնում է միայն եւս մեկ անգամ հիշեցնել, որ շատ կարեւոր է անկախ տարիքից, անկախ ունեք բարձրագույն ուսումնական հաստատությունում ստացած մասնագիտություն, թե չունեք, աշխատում եք այդ մասնագիտությամբ, թե չէ, խիստ կարեւոր է այսօր ունենալ հմտություն, որը ձեզ կարող է բերել կայուն եկամուտ, կարող է ապահովել ձեր ու ձեր ընտանիքի Արորյան եւ ոչ միայն Արորյան, այնպես որ սովորեն Բավարեն եւ Էմի Սորյան։ Սովորել երբեք ուշ չէ, անկախ տարիքից պետք է միայն ցանկություն ունենալ եւ իհարկե զանգել հեռախոսահամարով, որը որ հիմա տեսնում եք էլի ձեր էկրաններին, գնալ սովորել եւ վստահ լինել, որ դուք ինչ որ, ոնց ասեմ, կարևոր գործ եք անում։ Կարող մասնագիտությունը։ Եվ լինում եք ոլորտի մրցունակ մասնագետ։ Այո, եւ ոլորտի մրցունակ մասնագետ եք։ Շնորհակալ ենք ձեզ զրույցի համար։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էր Լյուսինկա ուսումնական կենտրոնի մենեջեր Արմինե Նադալյանը, իսկ մենք շարունակում ենք սովորել միասին։ Մեզ մոտ ինչ է գոր։ Գովաստ ստերեյոտիպ։ Այո։